Պարոն Փաշինյան, արդեն հայտնի դարձավ, որ ոնց որ թե Գյումրիում ընտրվել է քաղաքապետ։ Նախ ինչու որոշվեց, որ չմասնակցի ընդդիմադիր, այսինքն քաղաքացիական պայմանագիրը նիստին չկար, ինչու եւ ինչպես է կառավարությունը պատկերացնում աշխատանքը Գյումրու արդեն ընտրված քաղաքապետի եւ ավագանու։ Գյումրի ընտրությունների հետ կապված լրացուցիչ մեկնաբանություն, բացի այն, որ արել ենք մինչև հիմա, չեմ կարող անել։ Աշխատանքը աշխատանք է, կառավարությունը իր աշխատանքն է անում, իր օրակարգով, իր ռազմավարություններով, տեղական ինքնակառավարման մարմինների հետ աշխատանքի կանոններ կան, այդ կանոնները պետք է պահվեն եւ այդպես։ Պարոն Փաշինյան, Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի հետ կապված Ադրբեջանը շարունակում է կրակել մեր տարածքների վրա։ Երեկ դուք ասացիք, որ գուցե ադրբեջանցի զինվորներն են անկարգ կամ ժողովրդին են ուզում վախեցնել։ Այս միջավայրում, այս մթնոլորտում դուք ո՞նց եք պատկերացնում խաղաղության համաձայնագրի ստորագրումը։ Դե ես կարծում եմ երեկ իմ ելույթում այդ թեմային մանրամասն անդրադարձա եւ կարծում եմ երեկվանից այսօր նոր բան ասելու չի ձևավորվել, այդ տրամաբանությամբ էլ պետք է շարունակենք։ Հույս ունեք, որ այս տարի գոնե կստորագրվի։ Գիտեք, հույսի եւ չհույսի մասին չի խոսքը, դա մեր աշխատանքն է եւ մենք աշխատանքը մտադիր ենք հետեւողականորեն անել։ Դուք երեկ ձեր ելույթում ասացիք, որ Ադրբեջանը արհեստական, այսպես ասանք, խոչընդոտներով փորձում է գործընթացը ձգձգել։ Գուցե ես բառացի չեմ ասում, բայց իմաստը այդ է։ Այս պայմաններում, այդ եմ ուզում հասկանամ, հնարավոր է կնքել խաղաղության համաձայնագիր։ Գիտեք, մենք էլ եմ ասում, դա մեր աշխատանքն է, մենք այդ աշխատանքը պետք է անենք հետևողականորեն։ Այսինքն, ընդհանրապես ոչ միայն միջազգային, այլև ներքին տրամաբանության մեջ այնպես չի, որ ծրագրերը, որ մենք դնում ենք սեղանին կամ ընդունում ենք, այդպես միանգամից ստացվում է։ Սկսած պարեկային ոստիկանությունից, շարունակած 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագրից, ծրագրերը ջանք են պահանջում, հետևողականություն են պահանջում, հանգամանքների ամբողջական ուսումնասիրություն են պահանջում։ Դա մեր աշխատանքն է, դա մեր օրակարգն է եւ մենք այդ աշխատանքով պետք է զբաղվենք։ Պարոն վարչապետ, Պարոն Փաշինյան, ճանապարհների ապաշրջափակման հետ կապված շատերը, այսպես ասած, փորձագետները կարծիք են հայտնում, որ այսպես մեղմացումը Ադրբեջան-Նախիջևան ճանապարհների հետ կապված ինքը ավելի շատ միջանցքային տրամաբանություն ունի։ Ինչ կարող եք ասել այս մասով, խաղաղության պայմանագրից, այսպես բանակցություններից առանձնացված ճանապարհների ապաշրջափակման մասով կան ուղիղ բանակցություններ Ադրբեջանի հետ եւ ի վերջո ինչպես է ստուգվելու ադրբեջանական բեռները կամ ինչպես է դա տեղի ունենալու։ Գիտեք, Այսինքն այդ մասով տեսեք, դուք խոսում եք մեղմացման մասին, ոչ մի մեղմացման մասին խոսք լինել չի կարող, որովհետև մենք մեր դիրքորոշումները խաղաղության խաչմերուկ նախագծի մեջ ներկայացրել ենք գրավոր շատ վաղուց, այդ թվում այդ նպատակով, որ ամենատարբեր մեկնաբանություններ չլինեն։ Եվ այդ ծրագրի շրջանակներում, նախագծի շրջանակներում մենք սկսել ենք աշխատանքը եւ շարունակելու ենք։ Դրա մասին է խոսքը։ Պատասխան դեռ չկա Ադրբեջանի առաջարկը, Դե արված գրավոր առաջարկների։ ըստ էության գրավոր առաջարկին գրավոր պատասխան ոչ չենք ստացել, կան այլևայլ մեկնաբանություններ, բայց նաև էլի ես կարծում եմ, որ մենք պետք է պրոցեսը ճիշտ հասկանանք, այսինքն ցանկացած նախագիծ իրականացման ընթացքում ինքը ունի նրբություններ եւ այդ նրբությունների շուրջ պետք է աշխատել եւ մենք ի սկզբանե էլ, տեսեք, որ հարցի հեղինակը խոսում է մեղմացումների մասին, հենց խաղաղության խաչմերուկ նախագծի շրջանակներում մենք ֆիքսել ենք, որ մենք պատրաստ ենք պարզեցումների, ընթացակարգերի պարզեցումների եւ ըստ էության 4 հիմնական սկզբունքների պահպանման։ 4 հիմնական սկզբունքների պահպանման։ Առաջինը տարածքային ամբողջականություն, ինքնիշխանություն, իրավազորություն, փոխադարձություն։ Փոխադարձությունը ինչի համար է, որովհետև հիմա մենք այս փուլում առաջարկում ենք, որ երկաթուղային կապը բացենք, մասնավորապես Հորադիզ Երասխ գծի վրա, որտեղ եւ Ադրբեջանից Ադրբեջան Հայաստանի տարածքով եւ Հայաստանից Հայաստան Ադրբեջանի տարածքով իրականացվեն բեռնափոխադրումներ եւ մենք հենց այսօր պատրաստ ենք գնալ այդ լուծումների եւ էլի եմ ասում, նաեւ շատ կարեւոր է արձանագրել, չէ, որ մենք երբ որ ասում ենք պատրաստ ենք այդ լուծումների, բայց մենք մեզ հարց ենք, չէ, տալիս, բա մեր հանրությունը ոնց կվերաբերվի այն լուծումներին, որոնք մենք առաջարկում ենք։ Եթե մենք այդ վստահությամբ ասում ենք, այդ նշանակում է, որ ելի եմ ասում, դիվանագիտական նրբությունների պատճառով եւ քանի դեռ համաձայնեցված չէ, մենք ամեն ինչը չենք կարող զուտ կոռեկտությունից աշխատանքի տրամաբանությունը չխախտելու համար բացել։ Բայց եթե մենք ասում ենք, մենք պատրաստ ենք հենց այսօր գնալ այդ տրամաբանությամբ, նշանակում է ունենք որոշակի վստահություն, որ նաև մեր հանրության, այդ թվում Մեղրիի խոշորացված համայնքի, մեր բնակչության, այդ թվում Սյունիքի մարզի, այդ թվում Հայաստանի Հանրապետության բնակչությունը կտեսնի, կասի, հա, շատ լավ, նորմալ կոմպրոմիս է, եւ ներողություն եմ խնդրում, փոխադարձ ընդունելի կարող է լինել։ Այսինքն, էս է տրամաբանությունը։ Պարոն վարչապետ, համարում է, Ադրբեջանը ասում է անդադար, ասում է պարոն վարչապետ, անխոչընդոտ ճանապարհ եւ ես դրա մասին բազմիցս ասել եմ։ Հիմա ինչ են ուզում, ինչ են իրենց ուզածը կբացատրեք։ Տեսեք, ուրեմն անխոչընդոտ չի նշանակում օրենքի, ես չգիտեմ իրենք ինչ են հասկանում։ Մենք ասում ենք մեր սկզբունքները եւ ասում ենք, որ մեր սկզբունքների շրջանակում մենք պատրաստ ենք գնալ պարզեցումների։ Տեսեք, Ադրբեջանը ըստ էության ասում է, որ Հայաստանի Հանրապետությունը, քանի որ լուծումներ չի տալիս եւ լուծումներ չի առաջարկում կամ ինչ որ մի բան, մենք դրա համար Ադրբեջանը որոշում է կայացրել, որ պետք է օգտվեն Իրանի երթուղուց։ Այսինքն սա նշանակում է, որ Իրանի երթուղին եւ պայմանները իրանց համար ընդունելի են, հակառակ դեպքում իրանք չէին օգտվի դրանից։ Եւ մենք որպեսզի նաեւ այս համատեքստում ամեն ինչ պարզ հասկանալի լինի, եւ մենք ասում ենք, որ պատրաստ ենք նույն պայմաններով, ինչ պայմաններով Իրանի Իսլամական Հանրապետությունով են անցնում, նույն պայմաններով ապահովել Հայաստանի Հանրապետության տարածքով, որպեսզի ի ցույց դնենք, թե այն ընկալումը, որ մեր առաջարկած պայմանները Ադրբեջանին կարող են ընդունելի չլինել, իրականությանը չեն համապատասխանում։ Եթե այդ նույն պայմանը ընդունելի է Իրանի Իսլամական Հանրապետության տարածքով անցնելու համար, ինչու պետք է ընդունելի չլինի Հայաստանի թուղթը չի այդ հարցում դառնում նաև իրենց ձեռքին խաղաքարտ։ Ոչ մի խաղաքարտ, ոչ մի խաղաքարտի խաղաքարտ, ինչքան դա խաղաքարտ է, այդտեղ որևէ այլ մեկնաբանության տեղ չկա։ Ես եթե չեմ սխալվում, ամռանը Երևանում տեղի ունեցավ քննարկում հրապարակային խաղաղության խաչմերուկ նախագծի վերաբերյալ, եւ ես նաև իմ ելույթում մանրամասն անդրադարձել եմ նոյեմբերի 9-ի ասում եք գրեթե նույնական են խաղաղության խաչմերուկը եւ նոյեմբերի 9-ի 9-րդ կետը։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ներողություն, մի հատ որպեսզի պարզ լինի։ Ես ասում եմ նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության 9-րդ կետում չկա մի բան, որ ենթադրում է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, իրավազորությունը պիտի որևէ ձևով նսեմացվի։ Այնտեղ չկա մի բան, որ երրորդ ուժ պետքա մեր երկրի տարածքում ներկայություն ունենա եւ ներողություն, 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 կասեմ հեսա։ Եւ այնտեղ հստակ փոխադարձության սկզբունքը արձանագրված։ Այս առաջինը վերահսկողությունը ըստ էության ինչի վերահսկողություն, ինչի վերահսկողությունը, ինչի վերահսկողությունը, ինչի վերահսկողություն, հասկանաք, շատ կարևոր է այդ հարցի պատասխանը ստանալ եւ որտեղ վերահսկողությունը։ Մենք այդ հարցին տվել ենք պատասխան եւ ասել ենք, որ դա կարող է լինել եւ մեր ընկալմամբ դա կարող է լինել մոնիտորինգի գործառույթ, որը կարող է իրականացվել Մոսկվայից կամ չգիտեմ արբանյակային կապի միջոցով, արբանյակային գործիքների միջոցով։ Էլ չեմ ասում ամենակարևորը, նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունը միայն 9-րդ կետ չունի։ Բայց դա ինչու ֆիքսված չէր, պարոն վարչապետ, որ մեկնաբանության տեղիք է տալիս։ Ֆիքսված է այդ թվում 2020 թվականի նոյեմբերի 10-ի Ռուսաստանի Դաշնության նախագահի հրամանագրի Որտեղում պետք է չլինեն։ Տեսեք, ուրեմն ելի եմ կրկնում, որևէ տեղ, որևէ բան գրած չի, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, իրավազորությունը որևէ կերպ կարող են ասել, չկա այդպիսի բան, դա բացառված է, ովքեր ասում են, որ Հայաստանը նման պարտավորություն ա ստացվել, ճիշտ չեն ասում ուղղակի։ Ես վերահսկողության այդ գործառույթի մասին եմ հարցնում, որը մեկնաբանում եք դուք մի ձև, Ադրբեջանը Ես չեմ մեկնաբանում մի ձև, ես ասում եմ Հայաստանի ինքնիշխանությունը իրավազորությունը, տարածքային ամբողջականությունը որևէ կասկածի ենթակա չի եւ չի կարող լինել։ Մնացածը ուրիշ ժանրի պատմություն է։ Ես չգիտեմ, ես չգիտեմ ով է կասկածի տակ դնում։ Ես ասում եմ, որ դա չի կարող կասկածի տակ դրվել։ Ինչ է տակրում, ով է կասկածի տակ դրվում։ Ես ասում եմ, որ դա չի կարող կասկածի տակ դրվել։ Պարոն վարչապետ, տեսեք, մենք գնում ենք Հայաստանը, գնում ենք խաղաղության, հա, բայց մեր ընդդիմադիր դաշտից շատ հաճախ են խոսում, որ սա խաղաղություն չէ, ինչպես նաև Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ Լեռնային Ղարաբաղի էջը փակված չէ, իրենք պետք է այդ հարցը մտցնեն նորից քաղաքական օրակարգ։ Այս հայտարարություններին ոնց կարձագանքեք։ Ես այդ հայտարարություններին արձագանքել եմ, նույնիսկ այդ հայտարարությունները արվելուց առաջ եւ ասել եմ, որ Ղարաբաղյան շարժումը Հայաստանում չի շարունակվել։ 2018-ը ասում է իշխանազավթում էր, ոչ թե ժողովրդի կամքի իշխանություն։ Ո՞վ է ասում։ Սերժ Սարգսյանը։ Թող Սերժ Սարգսյանը գնա տեսնի, թե ինչ էր ասում ինքը այն ժամանակ։ Պարոն Փաշինյան, սահմանազատման գործընթացից ինչ նորություն կա, տպավորություն է, որ գործընթացը կանգ է առել, ինչպես որ կար մտավախություն, որ թերթը չի հասնի օկուպացված տարածքներին։ Գիտեք, մենք դրա հետ կապված շարունակության տրամաբանության հետ կապված նույնպես մեր առաջարկությունը գրավոր կերպով փոխանցել ենք Ադրբեջանին եւ սպասում ենք նրանց արձագանքը։ Բայց քանի որ չեն արձագանքում, պարոն Փաշինյան, ոչ ապաշրջափակման առաջարկներին, ոչ սահմանազատման առաջարկներին, տպավորություն է, որ փակուղային իրավիճակ է։ Ես չեմ կարծում, թե փակուղային իրավիճակ է եւ մենք հետեւական շարունակելու ենք սահմանազատումը շարունակելու ուղղությամբ։ Իսկ ինչ Հայ-թուրքական հարաբերություններն ինչ փուլում են գտնվում, քանի որ Անտալիայում նաև արտգործնախարարների մակարդակով հանդիպում եղավ, երբ է բացվելու հայ-թուրքական սահմանը երրորդ երկրի անձնագիր ունեցողների։ Դե ինչպես տեսնում եք, նախկինում ասվածին նոր բան ավելացնելու տեղեկատվություն չկա։ Համեցեք։ Սահմանազատման հետ կապված ինչ առաջարկներ են փոխանցել։ Առաջարկները, գիտեք, հետևյալի մասին են, թե ինչ տրամաբանության եւ որ հատվածում շարունակել սահմանազատումը։ Նու գիտեք, որ ընդհանուր արդեն համաձայնություն կա, որ հյուսիսից հարավ։ Հիմա խնդիրն այն է, թե հյուսիսից հարավի որ հատվածում իրականացնենք։ Մենք մեր պատկերացումներն ենք ներկայացրել եւ սպասում ենք Ադրբեջանի դե էլի աշխատանքային, քանի որ հարցը շատ նոր սահմանադրություն է Հայաստանում սահմանադրական։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։